Նախքան այդ ես կուզեի կուզեի հայտարարության ձևով ասել, որովհետև հարց տալու իրավունք ունեմ դատարանին, բայց հայտարարության ձևով ես կուզեի անդրադառնալ այն հանգամանքին, որ դուք ուզել էիք լսել դժոխ կողմի կարծիքը եւ այսօր պարզ չէ թե իրենք ընդհանրապես ինչու չեն եկել։ Այսինքն մենք անգամ տեղեկություն չունենք թե իրենք ինչու այսօր նիստին չեն եկել, բացի մեր քարտարժան գործընկերներից մեկից։ Դատարանը նույնպես տեղեկություն։ Հա, դե ուրեմն դա արձանագրենք, որտեղ սովորաբար երբ որ զեկուցում է ներկաների մասին եւ չներկայացածների չգալու մասին, ապա նաեւ չներկայացածների չգալու պատճառն է սովորաբար ներկայացվում, այս դեպքում դա չարվեց։ Լավ, հիմա հարգելի դատարան, մեղադրողները առարկեցին միջնորդության դեմ եւ վերեցին երկու տպավորություններ, որ հակապաստարկ, եւ տպավորություններ, որ դրանք շատ ուժեղ հակապաստարկներ են, առաջին տպավորությունը դա է։ Ինչ են ասում մեղադրողները, ասում են, եթե անջատված մասով, այս մասը, որ անջատվել է, եթե անջատված մասով պիտի նորից դուժողներ ներգրավվեին այդ նույն մարդիկ, բայց ո՞նց է, որ մեղադրյալներին նորից մեղադրանք չի առաջադրվել առաջ անջատված մասով։ Այսպիսի զուգահեռ են անցկացնում ու ասում են, դե եթե մեղադրյալներին կարիք չկա մեղադրանք առաջադրել նաև առանձնացված մասով, հետևաբար դուժողներին էլ կարիք չկա նորից դուժող ճանաչել։ Առաջին հայացքից շատ ուժեղ փաստարկ, բայց ինչպես այս դատավարությունում հաճախ է լինում, դա խաբուսիկ տպավորություն է, ասեմ ինչու։ Ուրեմն քրեական դատավարության օրենսգրքի 28 հոդվածի 2-րդ մասի համաձայն, մասը անջատվում է կամ մեկ կամ մի քանի անձանց նկատմամբ, հետո ասում է մեկ կամ մի քանի հանցագործությունների, ընդհանրապես հանցագործությունների հետ կապված, այսինքն մասը անջատվում է անձանց նկատմամբ, եւ հետեւաբար եթե այս մասը անջատվել է այստեղ գտնվող 4 անձանց նկատմամբ, քրեական գործի մասը անջատվել, ինքնաբերաբար իրենք այս մասով մեղադրյալի կարգավիճակը պահպանում են անջատված մասով։ Եվ հենց այստեղ երևա հարգելի մեղադրողների փաստարկի ողջ թուլությունը, այսպես ասենք։ Եթե իրենց տրամաբանությամբ վերցնենք, ուրեմն մեղադրյալները այսօրվա այստեղի, պիտի նաև մեղադրյալ մնային այն անջատված այն մասով, որը հիմա գտնվում է հատուկ քնչական ծառայության։ Այսինքն, եթե դատավարության մասնակիցները նույն կարգավիճակը բոլորը պահպանում են եւ անջատված մասով, եւ այն չանջատված մասով, ստացվում է, որ այստեղ գտնվող 4 անձինք նաեւ մեղադրյալ են այն մասով, որը հիմա գտնվում է հատուկ քնչական ծառայությունում, եւ ընդ որում ոչ միայն իրենք են այնտեղ մեղադրյալ հանդիսանում, այլ օրինակ են 7 հոգին, ովքեր 7-ի գործով դատվել են, իրենց մասով մասը անջատվել է, այս դատավարությունը ավարտվել է, բայց այս տրամաբանությամբ ստացվում է, որ իրենք այն անջատված մասով մնացել են մեղադրյալ։ Օրինակ պարոն Փաշինյանը անջատված մասով մնացել է մեղադրյալ։ Օրինակ են 70 հոգի կամ ավել մարդիկ, ովքեր որ ում մասով որ մասը անջատվել ուղարկվել դատարան, իրենք այնուամենայնիվ շարունակում են այն անջատված մասով մնալ մեղադրյալ։ Այսինքն այն, որ իրենց համեմատությունը, եթե շարունակում ենք նույն տրամաբանությամբ, ինչ իրենք ներկայացրել են, մտնում ենք ուղիղ փակուղի, այսինքն հարգելի մեղադրողների համեմատությունը բացարձակապես մեր ասացի հերքումը չի, այլ հակառակը մեր ասացի հաստատումն է իրական։ Այսինքն անձանց նկատմամբ մասը անջատվել ուղարկվել է դատարան, հետևաբար միայն անջատված մասով են իրենք մեղադրյալի կարգավիճակ պահպանում, այս մասով ուրիշ որևէ անձ դուժող չի ճանաչվել, հետևաբար այդ անձինք դուժողի կարգավիճակը պահպանում են այն գործով, որը մնացել է նախաքննության փուլում։ Սա մեկ։ Հակառակ դեպքում կրկնում եմ, եթե այս տրամաբանությունն է, որ ինչքան էլ մասեր անջատվեն, ուրեմն բոլոր և անջատված մասով, և մնացած մասով բոլորը պիտի դատավարական կարգավիճակը պահպանեն, այդ հաստարկը սնանք է և հանգեցնելու է այն աստիճանի աբսուրդային իրավիճակների, ինչպես օրինակ, եթե հիմա կարելի է օրինակ այն անջատված մասով Նիկոլ Փաշինյանին որպես մեղադրյալ հրավիրել և հարցաքննել։ Սա մեկ։ Երկրորդը, այ այն մասով, որը հիմա հատուկ քնչական ծառայությունում քննվում է, եթե իհարկե դա կարելի է անվանել քննություն, այ այն մասով ի սկզբանե
դուժող է ճանաչվել, ես հիմա հստակ դիվա ասեմ, որ չէ շփոթ է։ Ուրեմն 128 հոգի ճանաչված է եղել դուժող, այն գործով, որը հիմա քննվում է նախաքննության, գտնվում է նախաքննության փուլում։ 228 հոգի, 228 հոգի։ Հիմա, եթե մեր հարգելի մեղադրողները իրոք գտնեին, եթե իրենք իրոք այդպես են համարում, ոչ թե այստեղ ուղղակի ինչ-որ հնարքներ են փորձում ձեր նկատմամբ կիրառել, այլ եթե իրենք իրոք համարում են, որ այդ 128 հոգին, ներողություն, 228 հոգին բոլորը պահպանել են նաև այս գործով ուժող դատավարական կարգավիճակը, եթե իրենք իրոք այդպես համարում են, ապա հենց այդ 228 հոգուն էլ պետք է դատակոչեին, իրանք այստեղ պետք է հրավիրված լինեին առնվազն։ Հիմա կթե չէ, դա ուրիշ հարց է։ Բայց իրենք այդ 228 հոգուն չեն հրավիրել այստեղ, դատակոչի ցուցակին մեջ չեն ներառել, այլ նրանցից ներառել են անհասկանալի չափանիշով, ընդամենը 102-ի։ Բացարձակապես հասկանալի չէ, որ չափանիշով են մի մասը պահպանել ուժողի կարգավիճակ նաև այս անջատված մասով, իսկ ինչու մի մասը այն գործով շարունակում են մնալ դուժող, այս գործով դուժող չեն հանդիսանում։